Και μέχρι τέσσερα να βάλετε τα πιτσιτσιά του που κάνει σύρβι. Πακείς πως τις γραφείς. Αν βάζω ζώρες. Հաստը չեք հանելու։ Չէ։ Ռաֆինը հանեցի։ Չեմ հանել։ Ազարականը չեմ հանել։ Չանեցինք այն մեկ, այնպես կարծեցի։ Գրեթին լավ էր։ Մի հատ հանեցիք դա։ Ոայ, լավ էլի փանսա վրանախ էլի։ Հաստը։ Դրեք։ Քանիս էր։ 23։ 25։ Սիաթի չէ։ Սիա բաց վեն քաշուկի։ 26։ 27։ 28։ 29։ Ինը 31։ Ասես, ես նրանի չի։ Որից ո՞ր։ Այն որ քիչ առաջ դու ասում ես։ Այո, դա օրինական։ Բայց ինչի՞ բան կասկած։ Ես դա ձեզ եմ ասում։ Բայց ինչի՞ կասկած։ Ռաֆին ինչու՞ չեք հանում։ Չէ, բայց քիչ եք հանում։ Ռաֆին հանեք, որտեղ որ նորմալ է ախի հանել։ Ես կրկնակի գրառումով հանեցի, ընդդեմից չեմ հանել։ Նորմալ է։ Ընդդեմից համվելա ընդամենը ստարը եւ ոչ։ Ժորնալիստները չէ՞ նշում են քանակ են սարքում գնում են։ Մենք էլ քանակ սարքենք, դες չի լինի։ 24 15 Ահա, նույնը դա 16 17 18 19 20 Շատ են էլ էստեղ, գիտես, չի գիտես, հասարի, բայց արդեն այնքան են, որ սերնակները փոխվել են, չի գիտես։ Սախի առանձնացրեցի, սրան ինչ կասա, այլի գրում ֆրիարկի։ Ուզում եք քվեարկին գրաֆիով։ Քվեարկին, այդ մեծա հոգաբար քվեարկին գրաֆիով։ 500 հատ ես առաջարկում եմ մեծա հոգաբար քվեարկին։ 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, Ես դեռ մի անգամ հաշում եք, էլի։ Ճիշտ եք անում, իհարկե։ Ես ուղղակի սահասել եմ, որ ամեն բանը բանի պաշտի մեջ էլ հնարավոր է, որ վեր իդեալական չլինի եւ դրանից մատի փաթաթան սարք էլ պետք։ Տեսեք, գնացել ավե, հետո իջել է, չգիտեմ ինչ տարադարել, բայց ասում ենք վեր, փորձով գնաց, ստեղ էլ է այն դուայնոյա գիծը ձեն չենք անում, որովհետեւ ճիշտ է դա, բայց դու ձեն ես անել դրամայր։ Դուք ձեն հանեցիք։ Այստեղ լավ հաստացած է, որ ոմանք կարան ասեն նկարչությունը, դիտման բարելավոր իմաստն է ես։ Մի հատ ասել են, այո, դա համաժողովի նախագահ։ Բայց մենք սա, այսպես ասած, մատի պատատան չենք շարկում եւ ասում ենք, որ այս մարտում թողե ձենը իրականի։ Որտե՞ղ դնում։ Ահա, ահանջը չի կատարվել կետի, այսինքն ձեր դիազոր ահանջը դիմում բողոք չի ներկայացել, դա է պատճառը։ Այո, ահանջը վերաբերվում է այն դեպքերին,
պահանջ վերաբերվում է միայն այն դեպքին, երբ հանձնաժողովի անդամը կամ տեկտացուի վստահված անձը, ով որ այդ պահին ներկա է գտնվել, նա դիմում է գրում, բայց այնտեղ կա 48 հոդվածի 7-րդ կետ, որը ասում է, որ հանձնաժողովը ինքը իր որոշմամբ կարող է ուրեմն ընդունել այդ տեղամասերում վերաշխարք իրականացնելու իրավունք։ Այսօր 7-ը դիմում իմ կողմից, եւս 3 դիմում իմ մյուս գործընկերոջ կողմից ներկայացվել են, 10-ն էլ մերժվել է, ըստ որում երբ որ նշվել է, որ որն է հիմնավորումը, ասվել է, որ օրինակ այս տեղամասում, հիմա ասեմ ըստ տեղամասերի, ներեցեք մի վայրկյան, օրինակ ասվել է, որ մի տեղամասում անվավեր քվեաթերթիկների թիվը 89 է, մյուսում 90 է, այսպիսի ցուցանիշ անվավերների 37 ընտրական տեղամասերում չկա, կամ մեկ այլ ցուցանիշում Ռաֆի Հովանեսյանի ձայները անբնական մյուսների համաձայն միջեցված է 200-ի շրջանակներում, այն դեպքում երբ որ դուք տեսնում եք 300, 400 եւ այդ շրջանակներում, նույն ձևով տեսնում ենք, որ մեկ այլ տեխնատուի ձայներ, որը այլ տեղերում շատ քիչ է հավաքել, հա, նրա ձայներն էլ 150 են դառել։ Հիմա ես կասկածեմ հայտնում եւ ասում եմ, որ այս թվերը իմ համար փաստ են, հիմք են, որ նշված տեղամասերում ամփոփման ժամանակ մի տեխնատուի քվեաթերթիկները դրվել են այլ տրցակում, դա կլինի անվավեր, թե ոչ իմ ուրեմն առաջարկնած բավարարում, ոչ էլ հանձնաժողովն է ինքը որոշում ընդունում այդ տեղամասերը բացելու։ Ըստ որ ասենք նույն տեղամասերից մեկում անճշտությունների քանակը, հա, սա պիտի իմ կարծիքով ցանկացած հանձնաժողովի մտահոգի, 2-ից 10-ը, 12 անճշտություն կա։ Ժառանգությունը այսօր տարածել էր հաղորդագրություն, որ առանց ժառանգության անդամների վերահաշվարկ են անում։ Եղեք դրա մասին։ Եղեք չեմ բացարձակապես, ես պատշաճ ստացել եմ շնորհակալություն հանձնաժողովին, նույնիսկ իրենք 3 չեն գտել, առավոտյան ժամը 9-ից ամբողջ կազմը այստեղ է եղել։ Ես պատասխանատու եմ այս ընտրատարածքի համար, լացածից տեղեկություն չունեմ։ Ինչ որ արդեն այսօր հաշվեցիք, ինչ եղավ, անվավեր, քանի ատում օգտին։ Մեկ տեղամասում, որտեղ ուրեմն հաղթում էր Սերժ Սարգսյանը Ռաֆի Հովանեսյան ձայների չնչին տարբերությամբ, այս պահի դրությամբ հավասար են արդյունքները, այո, Սերժ Սարգսյանից ավավերներ ճանաչվեցին, և Սերժ Սարգսյանից ավավերներ ճանաչվեցին մի քանի քվեաթերթիկներ և Ռաֆի Հովանեսյանի ձեր պահանջը կատարում եմ սիրով։ Այսօրվա ընդհանուր ձեր գնահատական, ընդհանուր արդյունք ավելի շատ։ Ուրեմն երկուսի 5 տեղամասում վերահաշվարկի արդյունքներով Ռաֆի Հովանեսյանի ձայները 344-ից դարել են 347, Սերժ Սարգսյանի ձայները 348-ից դարձել է 347։